Asta înseamnă în așa de a nu avea când de voi sunt jas ca informativ, ori în așa ghiță, dar pe lume în manativ, ai dat în plața aia toh, era așa ca în șoul țăra găriți. Ai să ghiță un care vor lume zaină, ba țara pe zaină. Ai fi scăpăm cealaltă, în așa ghiță tot ce mai de voi sunt zaină. În așa ghiță va căsăță ierec pulăriți, ierec ieterea în țara pulăriți, arăcim pulă, ca ce mai curi de sumeri, այն ինպես առանց դեղատուկ է այլ նմանատիպ նախագծերից, կուրդը սնգարպուլում մարձիքները, նույն ժուրի անդամները, հավակում են իրենց թիմերը երեկ հավարդում էր ենթացքում, բանում կրջում կուրդը սնգար։ Նրանց ատորները, բասկատորները հատուկ պատրաստված, տաղադրված են իր հակարակ մասնակիցը, հակարակ բեմին, և մեկ ու կես րոպե տեղողությամբ երկի ընթացքում, նրանք պետք է կարողանան ճիշտ կողմնորոշվել և սխմել իրենց կոճակը և ընտրել իրենց մասնակցին։ Եթե մեկ մասնակցի երկը հավանում են բոլոր 4 վանդիչները, ապա սխմել իրենց կոճակները տեսնելով մասնակցին, մասնակիցն է ունենում կատարում իր ընտրությունը։ Այս մասով նույնպես նախագիծը տարբերվում է նախագծերից, որտեղ սովորաբար ժյուրին է ընտրում իր մասնակցին։ Այստեղ հակառակն է տեղի ունենում, ընտրում են մասնակցին, հենց մասնակիցները։ Երկրորդ փուլը մեզ մոտ նախագծում կոչվում է ռինգային փուլ, որտեղ արդեն իսկ յուրաքանչյուր մարզիչ ունենում է իր 12 հոգու ձևավորված խումբը, թիմը, և երկրորդ փուլում արդեն յուրաքանչյուր մարզիչ իր թիմը մտցում է մյուս մարզչի թիմի հետ։ Երրորդ փուլը մեզ մոտ կոչվում է գալա համերգային փուլ, որտեղ արդեն յուրաքանչյուր մարզիչ ունենում է 6 մասնակից, որոնք և այս փուլում բացի մարզչից նաև որոշումը կայացնում է, ընտրությունը կայացնում է նաև հարուստատիպ տոնը, այսինքն տեղ ունենում քվեարկություն և ձայները կիսում է, սկան գալա համերգային փուլում մասնակցին կիսում է, ընտրության նաև մասնակցում է հարուստատիպ տոնը, իրենց քվեարկության։ Նոյեմբեր իրենց սկզբին դուք տեսնեք նախագծի առաջին փուլի, կույտ լսումներ փուլի առաջին հաղորդումը եթերում։ Պետք է նշեմ նաև, որ նախագիծը չի զիջում միջազգային անողեկին, այսինքն մենք նույնպես ունենք էր տեխնիկապես սպառազինված տաղամար, լուսային սարքավորումներով, ձայնային սարքավորումներով, այսինքն ստեղված են բոլոր պայմանները, որպեսզի ունենք կատարյալ բացարձակային ճողություն, լավ բորակ ձայնային։ Շատ ուրախ եմ, որպեսզի երաժիշտ, որ մեր չքնախ Հայաստանում անցնելու է նմանատիպ մրցույթ, և մեր Հայաստանի հեռուստադիտողը կունենա հնարավորություն դիտել այն, չնայած որ մրցույթը ուղղված է և ունի հստակ ֆորմատ, մենք խնդրել ենք տալ պահանջկերությանը, որ թույլ տա նաև մենք օգտագործենք մրցույթում մեր հայկական կոլորիտը, որպեսզի ամբողջ աշխարհը դիտելով տեսնի նաև մեր կույրը, այսպես ասած, այս մրցույթի մեջ։ Սպասվելու է շատ հետաքրքիր շոու, և հույսով ենք, որ այս մրցույթի հետո մենք ունենանք շատ լավ տաղանդավոր երգիչներ։ Ամենամեծ մեր կատարված աշխատանքը դա մեր ընտրված ժյուրի կազմն է, որը որ այն ամենը, որ մենք ընտրել ենք, եղել է նախ Facebook-յան էջում, կազմեց մոտ այդպիսի բան, որ բոլորը կվերկում էին իր ցանկացած ժյուրին, թե ոնք կուզենան տեսնել որպես ժյուրի անդամ։ Դրանից հետո մենք պատրաստել ենք այդ մարդկանց կենսագրության և անցած էտապների մասին, իրանց փորձի մասին CV-ն ուղարկել ենք և տալպա ընկերությունը հաստատել է, և այսինքն պիտի համոզված լինեն, որ այդ մարդիկ այն մարդիկ են, որ բացի նրանց, որ պրոֆեսիոնալ են իրանց գործում, երաժիշտ են, ամեն մեկը իր տարիքային կատեգորիա է մոլինակ, մենք ունենք Սոֆի Մխեյանը, որը 20-30 տարեկան կատեգորիա է, սկսնակ երգիչ լավ ճաշակով, որ կարողանա ճիշտ ձևով իր փորձը փոխանցել երեխաներին, մարզել, հետևել իրենց և այլ և այլ։ Այդ բոլոր կրիտերիաներին համապատասխանում են մեր բոլոր 4 ժյուրի անդամները։ Ես ուզում եմ ասել, որ մենք մաքսիմալ կփորձենք պահպանել նախագծի կոլորիտը ազգային։ Ուրախ եմ, որ հնարավորություն կա որպես մարզիչ ներկա գտնվելու, իհարկե շատ պատասխանատու է, բայց հիմա դեռ խոսել ինչ կլինի հետագայում դժվար է, կանցնի ժամանակ, և ես կփորձեմ այն ամենը, ինչ դրված է հատ լինելու իմ ուսերին, այն հնարավորությունը, որը ձեռված է,
կարողանան արդարացնել, իսկ ինչ վերաբերվում է սպասումներին, դեռ չեմ կարող ասել, բայց գիտեմ, որ շատ հետաքրքիր է լինելու, ինչու, որովհետև առաջին հենց գույն լսումներն են, եւ իրականում չտեսնել մարդուն եւ լսել նրա ձայնը ու հետեգություն անել եւ փորձել ընտրել, կարծում եմ շատ դժվար է, բայց եւ շատ հետաքրքիր։ Ուզում եի ասել, ես եկել եմ ասել, իվրա հույս չդնեմ։ Հույսում եմ ամեն ինչ լավ կլինի, ես առաջի անգամ եմ սենց բանի մասնակցում, մինչև վերջի րոպե մտածում եմ, որ ինձ կարող ասեն այդ չի քո ծառայությունը մեզ, որովհետև բան չեմ հասկանում, կույր լսում, չգիտեմ ինչ, ձայնով որոշել մի բան, ինձ համար շատ դժվար է, որովհետև ձայն ասած է ինձ համար շատ քիչ է, ձայնի մեջ շատ ուրիշ բաներ կան, որ պետք է մարդու գնամ հասնեմ, այնտեղ որ երկիչ է նպատառով կարողել է իր ձայնը ու մնացած բոլոր բաները։ Շատ եմ ուզում զարմանալ, որովհետև իմ համար շատ կարևոր է դոգմայա, ոնց որ թաթամասեց ձայնը առաջին, պետք է յուրահատուկ ձայն գտնենք, ինձ համար դա է կարևոր, որտեղ ձայներ կան, կոնսերվատորիայում կարող բացեք ձենակներ ու լիքը, ձենեք ոնց որ Մոսկվայում գնես ինքին, հա, մենք բոլորը կարող էին բացել եւ լիքը երկիշներ ձայներ կան, բայց մենակ ձայնը չի, այլ յուրահատուկ ձայն։ Կամաց ես վստահ եմ, ես ազդ եմ, բանց խոսք ունի աշխարհը, արվեստը այդ աշխարհը մեծ կամ ինձ եմ եմ ընդհանուր մի կերաման ացելու, ես շատ ուրախ եմ։ Սա հերթական նախագիծը չի, մենք սովորենք, մենք ընդհանրապես հայերս ասում ենք, որ հերթական նախագիծն է լինելու, սենց ենք տրամադրվում ամենասկզբից, ես ասեմ, որ ես հերթական նախագիծ չի, սա առաջին այս մասշտաբի, այս որակի ու այս հզորության նախագիծն է, որտեղ ես կարծում նույնիսկ ժյուրի մարզիչները նույնիսկ մինչև վերջ են հասկանում հզորությունը այս ամեն ինչի, ինչպես նաև ես ամենաշատը հասկանում եմ կազմակերպիչները, որովհետև ամեն օր քրտնաջան աշխատանք է տարվում, որպեսզի տաղավարը վերջնական ավարտին մոտեցնեն ձայնային էֆեկտները, լույսային էֆեկտները, աննորմալ նախագիծ է լինելու բարձրագույն իմաստով, որովհետև ինչով է տարբերվում առաջին հերթին ասեմ, որ ստեղ մեզ համար անսովոր է, երբ որ մենք չենք տեսնում երիչին, որտեղ մենք սովոր ենք, չէ, պետք է մի հատ արտաքինը նայենք, մի հատ տեսնենք ողում բարեկամնա, մի հատ հասկանանք բոյովա, բոյով չի, նիհարա, նիհար չի, ստեղ այդ ամեն ինչը չի լինելու, ստեղ գնահատվելու է միայն ձայնը։